Լավրովի հայտարարությունը շատ ավելի լուրջ է։ Լավրովի հայտարարությունը շատ ավելի լուրջ է, որովհետև դեռ մի 10 օր առաջ այն, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները մեղմ ասած այնքան էլ լավ չեն, երևում է դեռ մի 2 ամիս առաջ, հետո արդեն Լավրովի հայտարարությունից հետո, երբ միտինգին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ լավ է, գոնե ինձ համար դա բան չէր, որովհետև ես գիտեի, որ վատ է, որովհետև ես հետևում եմ ռուսական մամուլ, իսկ ռուսական մամուլը ժողովրդ այդ ինչքան ուզում են ասեն, դե դա ով ա, էս այնա, ասենք գիտենք ինչ է նշանակում ասենք այս կամ այն թերթը, այս կամ այն, ճիշտ է, Ռուսաստանը ինքը մի փոքր բազմաշերտ է, այնտեղ տարբեր էլիտաներ կան, տարբեր շահեր կան, բայց այնուամենայնիվ մամուլը ինքը չի կարող լինել հենց այնպես դեղին, ինչ որ մեկի բանը ասի է, երբ որ նայում ես ովքեր են գնում և ինչ են գնում, դու հասկանում ես, որ դա վերևից ես ուղահայաց տրված է և դա տարածվում է, և բավականին կոշտ են գնահատականները, ես շատ մեղմ եմ ասում կոշտ են, որտեղ որոշ դեպքերում չափերն անցնում են, բայց դա գալիս է նրանից, ես ենթադրում եմ, որ ինչ-որ երբ ասում է, որ պայմանավորվածություններ, ուրեմն եղել են պայմանավորվածություններ, որ նախկին իշխանությունները ինչ կպնեն, հա, խախտվում են պայմանավորվածություններ, ենթադրվում է, որ եղել են պայմանավորվածություններ, ես դա ենթադրում եմ, որտեղ չեմ կարծում, որ Լավրովը հենց այնպես դիասի, որ խոստումները նախկին, որ խոստումները չկպնեն նախկին իշխանություններին, խախտվում են, որ մի քանի մեսիջներ կա այդ թվում և բավականին մտահոգիչ կապված առայժմ տնտեսական բլոգի հետ, և քանի որ Ռուսաստանը Հայաստանի տնտեսական հատվածով ամենա մեծ պարտնյորն է, այս առումով այն էլ մի ժամանակահատվածում, երբ մեզ մոտ դեռ տնտեսությունը այնքան էլ լավ վիճակում չէ, երբ դեմը ձմեռ է, երբ ասում են, որ կարող է գազը թանկացվի, մեսիջներ կան տարբեր, որ Ռուսաստանում բնակվող հայ բիզնեսմեններին ներքին կարգով առայժմ ասված է, որ գումար Հայաստան չուղարկել, դա պարզ բան, դա այնքան պարզ սխեմա է, որովհետև օրինակ Լավրովի առաջի հայտարարությունից հետո անմիջապես 5 րոպե հետո ես գրեցի ժողովրդեսային գոր հետո Լարսում բաներ, քարաթափումներ կսկսի, իհարկե պարզապես հերթ առաջացավ, այնպես առաջացավ այդ հերթը, հետո մեզ բացատրեցին, որ տարվա այս ժամանակահատվածում միշտ այդ հերթերը առաջանում են, Աստված իրենց էլ եթե այդպես են բացատրում, բայց կա իրականություն։ Ինչ ակնկալենք։ Դա կախված է երկուսից էլ, երկուսից և Փաշինյանից, ես չգիտեմ ինչ են պայմանավորվել նախկին երկու հանդիպումների ժամանակ, հիմա ինչ են քննարկել, մի ենթադրվում է նաև, որ եթե այս ընթացքում նաև 3 անգամ Ալիևի հետ է հանդիպել, չի բացառվում, որ նաև Ղարաբաղի խնդրի շուրջ լինի, ինչ որ հարցեր քննարկվեն, ես չեմ կարող ասել դա ինչ կլինի, բայց որ հաստատ քննարկվելու է հայ-ռուսական հարաբերությունները, դա միանշանակ է ինձ համար, պարզ է, որ բաց, առայժմ բաց ռուսական կողմը հայտարարում է միայն Խաչատուրովի հատվածով, հա, որովհետև Խաչատուրովը թեև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այնուամենայնիվ Մոդեկալեի գլխավոր քարտուղարն է, և հաստացի Խաչատուրովի կալանավորումով կամ գործարուցելով ռուսները որպես այդ կառույցի, այսպես ասած, հիմնադիր կամ նախաձեռնող գտնում են, որ խաղում են կառույցի հեղինակության հետ,
Հա, եւ իրենց ես ասում եմ, այն ինչ որ մամուլում է գտնվում, բաց։ Մամուլում իրենք ասում են, բարի, հետ կանչեի խաչակ ուրովին, հետո ձեզ մոտ, որպես արդեն միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչ ուզում էիք անեիք, բայց դուք հիմա դատում եք ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, այլ դա փորձում եք դատել ՀԱԿ գլխավոր քարտուղարին։ Այս առումով բաց է, մնացած բոլոր առումներով, ընդամենը մեսիջները, որին փորձեմ ասել, Ռուսաստանի նման երկիրը, Միացյալ Նահանգների նման երկիրը, ես նկատում եմ աշխարհաքաղաքական կենտրոններին, Չինաստանի նման երկիրը, Պարսկաստանի նման երկիրը չեն ադապտացվել, չեն ադապտացվելու մեզ երբեք, իրենք ադապտացնելու են մեզ, եթե կարող ենք չադապտացվել, հալալա մեզ, խնդիր չկա, եթե այն ինչ մենք անում ենք, կարող ենք մարսել, իհարկե խնդիր չկա, պետք է այդպես էլ անել, բայց պետք է հաշվարկել, կարող ենք, թե ոչ, որովհետև եթե չկարողանանք, դա կարող է բոլորիս քթերից գալ, բոլորիս, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու։